Սիրելի Աստծո ժողովուրդ, ողջունում ենք բոլորիդ, Տեր օրհնի այս հրաշալի օրվա համար, ով է ուրախ, որ այս օրվա մեջ ստեղ է գտնվում։ Գիտեք, սա մեծ ուրախություն է իրականում, որ Աստծո ընտանիքը իրար հետ հավաքվում է։ Քանի որ այդ մեծ ուրախությունը, խնդրում եմ, թեքվի քո կողքին ներոջ մի ջերմ ժպիտ նվիրի, մի քաղցր ժպիտ նվիրի։ Հալելույա, Փառք Աստծո, Փառք Աստծո։ Ինչ հիասքանչ է, երբ որ Աստծո որդիները, դուստրերը, Աստծո ընտանիքը իրար հետ մեկտեղ է հավաքվում, ամեն։ Ուզում եմ, գիտեք, ամենահիասքանչ սաղմոսներից մեկը կարդամ, ու մենք իրար հետ փարաբանենք Տիրոջը։ Սաղմոս 103-ում այսպիսի խոսքեր է գրված։ Դավիթի սաղմոսն ասա, մենք պետք է իր սրտի զգացմունքներով միշտ Աստծուն մոտենանք։ Նա ասում է, օրհնիր Տիրոջը, ով իմ անձ, և բոլոր իմ ներսը նրա սուրբ անունը։ Օրհնիր Տիրոջը, ով իմ անձ, և մի մոռանա նրա բոլոր բարիքները, որ ներում է քո բոլոր մեղքերը, բժշկում է քո ամեն ցավերը, որ փրկում է քո կյանքը ապականությունից, որ պսակում է քեզ շնորհքով և ողորմությունով, որ կշտացնում է քո սիրտը բարությունով, ում սիրտն է Տիրոջ բարություն ով կշտացած, դու ավելին ես դեռ կշտանալու, հալելույա, նա կշտացնում է մեր սիրտը բարությունով, հալելույա, և ասում է, և քո մանկությունը նորոգվում արծվի պես, արդարություն է անում Տերը և իրավունք բոլոր զրկյալներին, նա իմացարավ իր ճանապարհը Մովսեսին և Իսրայելի որդկանց իր գործերը, բարեգութ և ողորմած է Տերը, երկայնամիտ և բազմագութ, նա իսպար չի բարկանալ և ող չի պահում մեր հանդեպ։ Նա չի անում մեզ մեր մեղքերի համեմատ և չի հատուցանում մեզ մեր անօրենությունների համար, այլ որքան որ բարձր է երկինքը երկրից վրա, այնքան զորավոր է նրա գութը իրանից վախեցողների վրա, որքան որ արևելքը հեռու է արևմուտքից, այնքան նա հեռացրել է մեր մեղքերը մեզանից։ Հալելույա, ինչպես որ հայրը կգտա որդիներին, այնպես գտած է Տերը իրանից վախեցողներին, որտև նա գիտի մեր կազմվածքը, հիշում է, որ հող ենք մենք, մարդի սորերը խոտի նման են, ինչպես դաշտի ծաղիկները, այնպես ծաղկում են, երբ որ քամին անցնում է նրա վրա, նա էլ չկա, և նրա տեղը այլևս չի ճանաչում նրան, բայց, եկեք միասին ասենք, բայց, Տիրոջ ողորմությունը Հավիտենից մինչև Հավիտյանս իրանից վաղեցողների վրա է, և նրա արդարությունը որդկանց որդիների վրա է, ում որդիներն են այստեղ։ Ահա, դուք այս խոսքը ձեզ համարա, մյուսների համար էլ է նույնպես, Տերը երկնքում հաստատեց իր աթոռը, և նրա թագավորությունը տիրում է բոլորին, օրհնեցեք Տիրոջը, ով նրա հրեշտակներ, գիտեք, որ հրեշտակները ստեղ են մեր հետ միասին Տիրոջ օրհնելու, որտեղ պատվերը մենք տեսնում ենք, նրա պաշտոնյաներ, որ կատարում եք նրա կամքը, օրհնեցեք Տիրոջը, ով նրա բոլոր արարածներ, նրա տիրության ամեն տեղերում, օրհնիր Տիրոջը, եկեք ասենք միասին, օրհնիր Տիրոջը, ով իմ անձ, ամեն, եկեք հիմա բարձրացնենք մեր ձեռքերը ու փարաբանենք մեր Տիրոջը, ամենակարող, մենք սիրում ենք քեզ, ու մենք այստեղ ենք հիշելու քո գործերը, մենք այստեղ ենք հիշելու քո քաղցրությունները, և պատիվ տալու այդ ամենի համար քեզ, ընդունիմ են այսօր գովասանքն ու փարաբանությունը, թող այն քեզ ուրախացնի, և քո Փառքը լցնի այստեղը, ու մեր սիրտ ուրախությամբ զորանա, որովհետև դու մեր մեջ ես, հրաշքներ գործող Աստված, անունդ մեր մեջ փառավորվի, հալելույա, եկեք բարձր աղաղակենք նրան, հալելույա, եկեք Տիրոջը պատվենք, մեծարենք, հրճակենք, որ նա մեր փրկիչն է, նա մեր բժիշկն է, նա մեզ ազատողն է, որ նոր երկ բարձրացնենք, գովասանք, ես մեր տեր, այն ամենի համար ինչ որ դու արեցիր, դու արժան ես գովասանքի, հարաբանության, մեր սարանքի ամենի, դու գովասանք մեր Աստծուն, մի աբան երգենք և հարաբանենք, մեծ արենք, գովերգենք մեր Աստծուն, երկենք ես մեր արքա, Փառք ես, հալելույա, մեր արքա, մեծ արված
Մեծ արված, ամեն, ասա մեծ արված ես ու դեր, մեծ արված
Du wärst am Embadis, mit Salvases, am Enhangamantris, warum der Wäre, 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 wie geht es auch mal zu Barsasle, als so Jomut, mit Fera, mit Salvase, und am Salvume und Barsragume, hier bin ich schon am Mutter, hier bin ich schon am Mutter, aha, Hakume, Ram, Kide Kostas mit der Barsasab, ich jorte Ahakov, der Gaha hast das jetzt, ich jorte Ahakov. Hallelujah! Tu esur me salvases, me salvas, amen. Para vos, me salvas. Para vos, amen, vamos ver. Me salvas, para vos. Oh yeah, me salvas. Para vos, me salvas, asa. Me salvas, asa un día me tiras la mano. Ayo, me salvas. Ayo, para vos, metzarvats, para vos, chikaurisha, metzarvats, para vos, metzarvats, amen. Tonrano no barsvena, metzarvats, amen, banis vesh, para vos, zora vos, metzarvats, hrchaki ekeretsi, ay soreri mesh, mefterde vesh, mefterde tirum, vera amen, banis, metzarvats, tonrano. Yep, I hear the vibe in the air. Jeszcze kaurisza z was. Halleluja. Yes, halleluja. My teraz wierę. My gaj amal, bo hrczak jest porna wierę. Bo hrczak jest porna jest taka wola. Porna jest irum. Bo ramy ban honar widra wod kierarcie. Mechki kapanka. Anhet pshoha, yemez amari, siro siro, parki arkane, yeftere terehi. Kono yezerka, karabaroha, yevnash kleroi, mesiat soha, parki arkane, yeftere terehi. Ciroli, men's
Shoot, there is another call.
շուրթերից անուն էլ քո մի բան քո սիրուց ավելին եւ քո սիրո պես չկա սեր
ropes er chega. Kosi ropes er chega I marka. Oh, let's rule, let's rule it. Oh, im sertiz atzuk neveru. Let's rule it, kosi ro. Let's rule it, kosi ro. Ես նենք ձերքերը ասենք Տեր ուզում եմ լինել Տեր Ուզում եմ լինել որտեղ որ կաս Ես հետ լինել Տեր Ուզում եմ լինել սրտիդ մոտի Հալելույա Հալելույա Քո սիրով է սեր չկա Իսուս Քո սիրով է սեր չկա Ուզում եմ լինել որտեղ որ կաս Իսուս Ուզում եմ լինել սրտիդ մոտի Որովհետև քո սիրով է սեր չկա Քո սիրով է սեր չկա Օ Իսուս Քո սիրով է սեր չկա սիրոպես ոչ մի ուրիշ սեր չկա մենք օրհնում ենք քեզ Տեր Հիսուս քո սուրբ անունը մեր հիասքանչ Տեր հիասքանչ ես դու եւ մեր անձը փափագում է զորավոր եւ կենթանի Աստծուն մենք ուզում ենք միշտ լինել քո ներկայության մեջ քո սրտին մոտիկ Տեր որտեւ դա այն բարի բաժինն է որ մենք ուզում ենք ընտրել Սովորեցրում ես սիրել քո ներկայությունը մնալ քո ներկայության մեջ առաջնորդվել քո հոգով եւ քո սիրով Տեր Մենք շնորհակալ ենք քո նվիրման համար Տեր Հիսուս Շնորհակալ ենք որ դու քո կյանքը տվեցիր որպեսզի մենք ապրենք Մենք շնորհակալ ենք
Ու մենք խնդրում ենք այսօր, որ դու մեզ օգնես ճանաչել քո սերը, Տեր Հիսուս։ Օգնես ճանաչել, որ ոչ թե մենակ ականջով լսենք, այլ մեր ամբողջ սրտով մենք ճանաչենք, ինչպիսին է քո սերը, որ ոչ մի սիրո հետ չի լինի համեմատել։ Քո սերը հավիտենական է, քո սերը հաղթող է, քո սերը բժշկող է եւ ազատագրող։ Մենք շնորհակալ ենք, որ դու մեզ սիրեցիր առաջինը, Տեր։ Մենք շնորհակալ ենք, դիպչիր մեր յուրաքանչյուր սրտին, որ մեր սրտերը ուղղակի պատասխանեն քեզ, քո սիրուն պատասխանեն, Տեր, որ մենք քեզ սիրենք բոլորից շատ, բոլորից շատ, բոլորից շատ, Տեր, մեր ամբողջ սրտով, ամբողջ մտքով, մեր էությամբ, մեր ունեցվածքով, մեր զորությամբ։ Մենք դա ուզում ենք, դա մեր ցանկությունն է, Տեր, օգնիր, որ դա դառնա իրականություն։ Մենք քոնդ ենք, Տեր, մենք շնորհակալ ենք, որ սա այն հիասքանչ բաժինն է, լինել քո սեփականությունը, քո սեփական Սուրբ ժողովուրդը, քո թագավորական քահանայությունը, Տեր, քո բաժինը, քո ժառանգությունը։ Մենք շնորհակալ ենք, որ դու մեզ խավարից տեղափոխեցիր քո զարմանալի լույսի մեջ, որպեսզի մենք վկայենք քո հրաշքների մասին, Տեր։ Շնորհակալ ենք, որ դու մեզ մասնակից ես դարձնում քո հրաշքներին։ Շնորհակալ ենք, փառք լինի քեզ, Տեր, քո սիրո համար, որով դու սիրեցիր այս աշխարհը, օրհնիր մեր երկիրը, Տեր, օրհնիր Հայաստանը, օրհնիր Արցախը, Տեր, օրհնիր, օրհնիր մեր ազգը, թող մեր ազգը ճանաչի քեզ, փափագի քեզ նման լինել, Տեր, ոչ թե միայն անունով, խոսքով, այլ գործով եւ ճշմարտությամբ։ Հիսուս Քրիստոսի անունով ենք խնդրում, ու մենք նաեւ ողնում ենք, Տեր, այն բոլոր երկրները, որտեղ պատիրազմ է գնում, Հիսուսի անունով մենք ուղղակի հրճակում ենք, որ գա խաղությունը, որ գա խաղությունը, ու մարդիկ ճանաչեն քեզ ու լինեն փրկված։ Շնորհակալ ենք, Տեր, մենք խոնարհվում ենք քո Սուրբ ներկայության առջև, ու մենք ուղղակի ուզում ենք սիրել քեզ, ուզում ենք գրկել քեզ, այնքան հիասքանչ է քո ներկայություն այստեղ։ Շնորհակալություն քեզ, Տեր, շնորհակալություն, օրհնիր այս եկեղեցին, օրհնիր, Տեր, թող ամեն մեկը ավելի բացվի քո համար, օգնիր, Տեր, որ մենք ամեն ժամանակ վստահենք քեզ, եւ մեր շրթունքներից միայն գոհություն դու լսես, Տեր, շնորհակալ ենք, շնորհակալ ենք, որ դու բժշկում ես մեր սրտերը, որ դու ազատում ես վախից, տագնապից։ Մենք շնորհակալ ենք, որ մենք քոնն ենք, ու դու մերն ես, շնորհակալություն քեզ, հալելույա, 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 շնորհակալ ենք, Տեր, շնորհակալ ենք, փառավորված եղեր, օրհնիր մեր այսօրվա ծառայությունը, Թանկագին Սուրբ Հոգի, դու խոսիր մեր յուրաքանչյուրի սրտի հետ, որ մեր կյանքերը շինվեն, բժշկվեն, փոխվեն, նորոգվեն, զորանան, որ Քրիստոսը երևա մեր կյանքերում եւ իր խոսքը ապրի մեր սրտերում։ Շնորհակալ ենք, ամբողջ փառքը մենք տալիս ենք քեզ, դու ես փառքի Աստվածը, ամբողջ փառքը տալիս ենք քեզ, օրհնությունը եւ մեծ արանքը, մեր սրտերի գոհությունը, Տեր, ընդունիր դա այսօր Հիսուսի անունով։ Հալելույա, հալելույա, շնորհակալ ենք, որ դու այցելում ես մեզ, Տեր, քո ներկայությունով։ Հալելույա, հալելույա, փառք Աստծուն, հալելույա։ Այսօր ուզում եմ խոսել կնոջ մի երկու կանանց հավատքի մասին, թե ինչպես իրենց հավատքը Աստծո հանդեպ շատ ուժեղ ձևով փոխեց մարդկանց կյանքերը։ Սիրելիներս,
Աստված ինչ որ բան ուզում է անել այսօր մեր կյանքերում, ամեն, հալելույա։ Եվ ասեմ ձեզ, որ ինչպես կինն է յուրահատուկ ձևով ստեղծված, այդպես էլ տղամարդն է յուրահատուկ ձևով ստեղծված։ Տղամարդու զորությունը իր տղամարդկության մեջ է, կնոջ զորությունը իր կանացիության մեջ է։ Ես առաջ մտածում էի, որ կնոջ զորությունը իր գեղեցկության մեջ է, տղամարդուն էլ իր խելացի լինելու մեջ է, բայց մի անգամ լսեցի Հովհաննես Արտուրի քարոզը ընտանիքի մասին, և ինքը այնտեղ դրա մասին էր խոսում, որ կնոջ զորությունը իր կանացիության մեջ է։ Երբ մենք խոսում ենք կանացիության մասին, մենք չենք խոսում այն սենտիմենտալ կամ շատ էմոցիոնալ բաների մասին, այլ մենք խոսում ենք դրա մասին, թե դա այն է, ինչպես Աստված կնոջը ստեղծեց։ Ամեն, դրա համար այսօր ուզում եմ խոսել, ինչպես երկու կանայք, Աստվածաշնչում մենք շատ օրինակներ ունենք լավ կանանց, ովքեր իրենց հավատքով մեծ ազդեցություն են բերել իրենց ընտանիքի վրա, իրենց ազգատողմի և նաև իրենց երկրի պատմության վրա։ Այսօր ուղղակի երկուսի մասին եմ ուզում խոսել, ու այդ երկուսն էլ սիրելիներս, իրանց մասին հիմնականում կարող եմ ասել, այդպես չեն էլ խոսում։ Առաջի կինը, ում մասին կուզեի խոսել, դա Մովսեսի, Ահարոնի և Մարիամի մայրն է։ Մենք Մովսեսի մասին լավ գիտենք, տեղեկացված ենք, գիտենք, որ Մովսեսը այն անձնավորություն է, որը Եգիպտոսից հանեց Իսրայելը, ու Աստված իրեն հատուկ ձևով կանչեց, պատրաստեց, որպեսզի ինքը այդ ծառայությունը կարողանա անի։ Իր քույր Մարիամը, նա Մարգարեի ու հիր, և նա նույնպես Իսրայելում ծառայում էր այդ ծառայությամբ։ Իրենց եղբայրը Ահարոնը, նա քահանապետ էր, նա քահանապետական ծառայության մեջ էր, քահանայական ծառայության մեջ էր։ Գիտեք, այսպիսի հարց է ծագում, ոնց երեք երեխա մի ընտանիքում կարողացան ինչի հաշվին, ինչի շնորհիվ երեք որդիները կարողացան յուրահատուկ ձևով ազդել մի ազգի վրա և պատմության վրա, ոնց կարողացել են ազդել։ Գիտեք, հրյաները այսպես են ասում, որ մայրը ընտանիքի սիրտն է, մայրը, մորից շատ բան է կախված։ Ու այսօր ես ուզում եմ խոսել Մովսեսի մոր մասին։ Մոր մենակ մի տեղ է գրված իր անունը, հիմա ես կկարդամ իր մասին, գրվածած թվոց 26-րդ գլխում, մենք մի փոքրիկ իր մասին կկարդանք այստեղ, հետաքրքիր է, չէ՞։ Հիմնականում մենք խոսում ենք Մովսեսի, Մարիամի ու Ահրոնի մասին, բայց ով է եղել իր մայրը, անգամ մի տեղ Աստվածաշնչում գրված, բայց դա եղել է մի կին, որը կարողացել է ազդել իր երեխաների միջոցով պատմության ընթացքի վրա։ Ուրեմն 26-րդ գլխից 59 համարն եմ ես կարդում, գրված է այսպես, և Ամրամի կնկա անունը Հոգաբեդ էր, Ղևի աղջիկը, որին Եգիպտոսի մեջ ծնեց Ղևիի համար, և նա Ամրամի համար ծնեց Ահարոնին և Մովսեսին և նրանց քույր Մարիամին։ Այստեղ մի տեղ է, որտեղ մենք տեսնում ենք, որ Հոգաբեդը, ինչպես էլ իր ամուսինը, նրանք Ղևիի սերունդից էին, այսինքն Ղևին, այն անձնավորությունը, ում Աստված ընտրեց և իր սերունդը, որպեսզի նրանք հատուկ ծառայություն անեն Իսրայելի մեջ, փառաբանության, երկրպագության, այդ գլխավոր ծառայությունը անեն, Հոգաբեդը եղել է այդ մարդու աղջիկը։ Իր մասին նաև գրված է Եբրայեցիս 11-րդ գլխում։ Գիտեք, որ 11-րդ գլուխը դա հավատքի հերոսների մասին է գրված, ու եկեք տեսնեք ինչ այստեղ գրված իր մասին, ուրեմն 11-րդ գլխի 23 համարը։ Գրված այսպես, հավատքով Մովսեսը, երբ որ ծնվեցավ, 3 ամիս թաքուն պահվեցավ իր ծնողքի ձեռովը, վասնզի տեսան, թե մանուկը գեղեցիկ էր, և չվախեցան թագավորի հրամանիցը։ Հիմա մենք կգնանք ելից գիրքը, 2-րդ գլուխը, ու կտեսնենք ինչ հրաման էր այդ թագավորը, փարավոնը արձակել, որ Ամրամը և Հոգաբեդը չվախեցան։ Գիտեք, ասեմ ձեզ, որ վախի սպառնալիքը, սպառնալիքի և վախի պրոբլեմը եղել է ամեն ժամանակ։
Այսօր մենք շատ շեշտեցինք, որ Սատանան իր վախով ուզում է այսօր կանգնացնել ժողովուրդը, բայց մենք պիտի հակառակ լինենք, ինչպես հավատքով։ Ու եկեք տեսնենք, ինչ միջավայրում ապրում էր Հոգաբեթը եւ ինչ միջավայրում նա երեխաները ունեցել։ Մենք գիտենք, որ Եգիպտոսը 430 տարի կներեք Իսրայելը, 430 տարի Եգիպտոսում գերության մեջ էր։ Հոգաբեթը ծնվել է հենց գերության մեջ։ Երբ նա ծնվել ու մեծացել է, նա տեսել է մենակ, որ ինքը երկրորդական սորտի մարդ է, որտեղ գերության մեջ են, իրան գերիներ են, բայց ինքը իր հորից մի կարևոր բան ա լսել, որ իրանք հրյաները պատկանում են բարձյալ ու կենդանի Աստծուն ու միակ ճշմարիտ Աստծուն, այդ բանը նա գիտեր, ու մենք մի բան ենք տեսնում, որ այս կինը ուներ շատ ուժեղ հարաբերություն Աստծո հետ։ Հիմա տեսեք, այստեղ ուրեմն ելից երկրորդ գլխից մի քանի բաներ ես ձեզ կկարդամ։ Եվ Եղի Ղևի տանից մեկը գնաց, ու Ղևի մեկ աղջիկը առավ, եւ կինը հղիացավ, եւ մի որդի ծնեց, եւ տեսավ, որ նա գեղեցիկ էր, 3 ամիս թաքցրեց նրան, եւ երբ որ այլևս չկարողացան թաքցնել նրան, մի պրտուի տապանակ առավ նրա համար, եւ կուպրով եւ ձյութով ծեփեց եւ տղան նրա մեջ դրավ, եւ դրավ գետի եղեկում եղած ճամփի մեջ, եւ նրա քույրը կանգնեց հերվանց, որ տեսնե թե ինչ կպատահեն նրան, եւ Փարավոնի աղջիկը իջավ գետի լվացվելու, եւ նրա աղջիկները գետի եզրքին ման են գալիս, եւ տեսան տապանակը ճամփի մեջ տեղը, եւ իր աղախնին ուղարկեց, որ առավ նրան, եւ նա բացավ եւ տեսավ տղան, եւ ահա տղան լաց էր լինում, եւ խղճաց նրա վրա եւ ասեց. «Սա եբրայեցի տղաներից է»։ Ասեմ ձեզ, որ Փարավոնը փոխվել է, այն ժամանակը, երբ ապրում էր Հովսեփը, այդ Փարավոնը շատ մեծ հավանություն ուներ հրեա ժողովրդի հանդեպ, բայց Հովսեփը մահացավ եւ ուրիշ Փարավոն եղավ, եւ այդ Փարավոնը մի բան տեսավ, որ հրեաները շատ շատանում են Եգիպտոսում, եւ ինքը վախեցավ, ու որպեսզի այդ ժողովուրդը իրան չկարողանա հաղթել, նա հրաման արձակեց, որպեսզի ամեն մի տղա, որ ծնվում է հրեա ընտանիքում, գցի Նեգոս գետը։ Այսինքն ամեն մի ընտանիքի համար մեծ սպառնալիք էր։ Պատկերացրեք, կինը հղիացած է, ու նա այն ժամանակ ուզի էխո չկար, որ իրանք տեսնեն աղջիկա թե տղա է, ու երբ ծնվում էր տղա, սարսափը իրանց պատում էր, ու ես պատկերացնում եմ ամբողջ այդ հղիության մեջ ինչ են իրանք զգում, հանկարծ տղա լինի, ոնց ենք մենք անելու։ Ու մենք մի բան եմ տեսնում, որ հենց այդ ժամանակ, այդ սարսափի ժամանակ, այդ տագնապի ժամանակ, որ այդպես ահավոր վախ էր տիրում Եգիպտոսում հրյաների հանդեպ, հրյաների կյանքերում, պատկերացրեք, ծնվեց մի երեխա, ու ամենտեղ, որտեղ գրված է Մովսեսի մասին, նշվում է, որ նա շատ սիրուն տղա էր, շատ սիրուն էր, դա Աստծո փառքն էր այդ երեխայի վրա, որտեղ Աստված ամենասկզբից նախատեսել է, որ Մովսեսի միջոցով ինչ հրաշքներ նա պետք է անի։ Ու տեսեք, ինչ է արել այս կինը. Փարավոնի աղջիկը տեսավ, որ սա հրյա տղա է, հետո նրա քույրը ասեց Փարավոնի աղջիկանը, գնամ եւ քեզ համար եբրայցիներից մի ծից տվող կին կանչեմ, որ տղային ծից տա քեզ համար, եւ Փարավոնի աղջիկը ասեց նրան, գնա, եւ աղջիկը գնաց, եւ այն տղայի մորը կանչեց, եւ Փարավոնի աղջիկը ասեց նրան, տար այս տղային եւ ծից տուր ինձ համար, եւ ես քո վարձկը կտամ, եւ կրկին առավ տղային եւ ծից տվավ նրան, եւ տղան մեծացավ, եւ նա Փարավոնի աղջկա մոտ բերավ նրան, եւ նրան որդի եղավ, նայել նրա անունը Մովսես դրավ, եւ ասեց, որովհետեւ ջրիցը հանեցի նրան։ Մի հետաքրքիր պատմություն, Եբրայեցի թղթում գրված է, որ ծնողները Մովսեսի հավատքով պահեցին երեխային, չվախենալով Փարավոնի հրամանից։ Դա նշանակում է, որ Փարավոնի հրամանը շատ ուժեղ բան էր բերել, վախ է բերել։ Ինչպես վարվեց այս կինը։ Ես մտածում եմ, որ երբ ինքը արդեն սպասում էր բալիկին, նա ուներ այդ հայտնությունը, որ տղա պիտի ունենա, որովհետև նա շատ մոտիկ էր Աստծո հետ, նա այն ցեղից էր, որը
Աստուն ճանաչում էր ու ուներ Աստծո հետ հարաբերություն։ Ու երբ նա ունեցավ տղա, պատկերացրեք, որ այդ բոլոր փողոցներով, դրան մոտով, բոլորը ման են գալիս փարավոնի զինվորները, որպիսի հանկարծ ինչ-որ մի ճիչ երեխայի, նորածին երեխայի ճիչը լսեն, որպիսի մտնեն ու տեսնեն ինչ սերը երեխայի, որպիսի դրա հարցերը լուծեն։ Պատկերացրեք, ինչ վախի մեջ կարող է լինել հոգաբետը, բայց նա աղոթում էր, այդ երեխայի ծնունդի համար։ Ու ես մտածում եմ անգամ ինքը իր հղիությունն էր թաքցնում, որ ոչ մեկը չտեսնի։ Ու երբ երեխան ծնվեց, նրանք որոշեցին վստահել Աստծուն այդ ահավոր վիճակի մեջ, այդ վախերի մեջ, վստահել Աստծուն, որ Աստված կհոգա իրենց տղայի համար։ Ասեմ ձեզ, որ Մովսեսը փոքր տղան էր, առաջինը մեծը Մարիամն էր, հետո Ահարոնն էր ու փոքրիկը Մովսեսն էր։ Ահարոնի ժամանակ այդպիսի հրաման չկար, բայց Մովսեսի ժամանակ այդ հրամանը կար։ Ինչ արեց այդ կինը, ինչպես նա կարողացավ այդ հարցը լուծել։ Մենք կարդացինք, թվում է, որ ամեն ինչ այսպես այնքան հեշտ էր գնում, բայց եկեք պատկերացնենք, ինչ վերապրումներ ուներ այդ կինը։ Ինչպես հավանականը ինչ որտեղ նա վախենում էր, նա անհանգստանում էր, բայց ինչպես նա կարողանում էր հաղթել։ Իհարկե հավատքով եւ աղոթքով, որովհետեւ նա մի բան գիտեր, որ այն Աստված, որին հավատում է Իսրայել ժողովուրդը, կենթանի Աստված է, ու նա աղոթք էր անում իր որդու համար։ Երբ նա ծնվեց, ես հավատում եմ, որ անգամ ինքը երբ ծնվեց, այդպիսի ճիչ չեղավ, որպեսզի դրսի այդ զինվորները կարողանան լսել։ 3 ամիս նա կարողացավ նորածինին պահել։ Ու դուք գիտեք, որ նորածին երեխան անհնարին է, որ լաց չլինի, բայց Աստված գերբնականորեն օրհնել է իրենց։ Ու երբ երեխան արդեն մեծանում էր, այս կինը մտածում էր, լավ, ես չեմ կարող թաքցնել, ինչ ես անեմ, նա շարունակում էր աղոթել իր երեխայի փրկության համար։ Եվ Աստված իրեն հիշեցրեց Նոյի տապանը։ Գիտեք, դա շատ հետաքրքիր պատմություն է։ Ես մտածում եմ, որ իզուր չէ, որ ինքը այսպիսի Նոյի տապանի նման զամբյուղ շինեց և մի բանով էլ ծածկեց ու տարավ Նեղոս գետի այդ մեջտեղ ընդեղ դրեց, որպիսի, որտև դա ինքը արել է հավատալով Աստծուն, աղոթելով։ Ու դու գիտես, երբ դու Աստծուն աղոթում ես, Աստված միշտ խաղություն է տալիս և առաջնորդում է։ Մի վտանգել կար, որ Նեղոսում, դու գիտեք, շատ ուժեղ, շատ մեծ կոկորդիլոսներ էին։ Եթե նա հավատքով այդ բանը չաներ ու Աստուն չանձներ, շատ հնարավոր է կոկորդիլոսները ուտեին այդ երեխային, բայց նա գիտեր, այս երեխան Աստծո նվերն է, նա Աստծո հետ ուխտի մեջ էր, ինչպես հրեա կին, նա աղոթել է ու Սուրբ Հոգիներին ցույց է տվել հաջորդ քայլը, ոնց նա պիտի անի, ամենասկզբից, ու նա հենց արեց այն, ինչ որ արեց, ու տեսեք, Աստված հաճություն դրեց Փարավոնի աղջիկա սրտի մեջ, նա հասկացավ, որ այս թաքնված տղան դա հրյա երեխա է, Աստված հաճություն տվեց իր սրտին, և ինչ կատարվեց, տեսեք, սա մենակ Աստված կարող անել, սա Աստծո հումորն է, այսպես ասած, որ երեխային մայրը կերակրեց իր սեփական երեխային վարձի դիմաց, պատկերացնում եք, ինչ կարող է Աստված անել։ Ու մենք մի բան գիտենք, որ այդ տարիները, երբ նա կերակրում էր իր որդուն, նա նույնպես ազդում էր իր երեխայի վրա, նա աղոթում էր իր երեխայի համար, նա այդ փոքրիկին պատմում էր, ինքը որ ազգին է պատկանում, որ երբ նա տանի իրան Փարավոնի ընտանիքը, Մովսեսը չմոռանա, որ նա պատկանում է Իսրայելի ժողովրդին, այն ժողովրդին, որի համար Աստված խոստումունքներ ունի և ուխտի մեջ այդ ժողովուրդը։ Այդ կինը իր աղոթքով, իր հավատքով կարողացավ այնպես դաստիարակի իր երեխաներին և այստեղ Մովսեսին, տեսեք, որ Աստված կարողացավ գերբնական ձևով պահել իր երեխային։ Սիրելիներս, Փարավոնը, եթե մենք վերցնենք, որ դա խորհրդապատկերը սատանային, նույնն է, ինքը չի փոխվել։ Այսօր այս աշխարհի Փարավոնը նա ամեն բան անում է, որպեսզի գողանա մեր երեխաներին, որպեսզի իրանց ուղեղները լվա, որպեսզի իրանց ստերով բռնացնի, որպեսզի իրանց տներից գողանա։ Այսօր ինչ են անում մայրերը, ինչ են անում ծնողները, որպեսզի սատանան չկարողանա իրանց երեխային վնասել։ Հոգաբետի օրինակը մեզ համար մի պատմությունը, մեզ համար մի լավ օրինակը, որի միջոցով մենք կարող ենք կանգնել մեր երեխաների համար հավատքով և բարեխոսությամբ։ Ամեն։
ու մենք գիտենք, որ Մովսեսը մեծացավ, նա այն անձնավորությունն էր, ում միջոցով Աստված հրաշալի ձևով, հրաշքներով, զորություններով դուրս հանեց գերությունից իր ժողովուրդը։ Մովսեսը այն անձնավորությունն էր, որը 5 մատյանը գրեց, 5 առաջի Աստվածաշնչի գրքերը։ Նա, տեսեք, ինչ նախասահմանություն ուներ Աստված Մովսեսի համար, որ նա կրթվեց, նա ուներ շատ բարձր կրթություն, նա շատ լավ զինվոր էր Փարավոնի տանը։ Եվ հետաքրքիր է, որ այն գետը, որը Փարավոնի կողմից նախատեսված էր ինչպես գերեզման բոլոր հրյատղաներին, նա դարավ ոնց որ հենման գետը դեպի բարձրություն Մովսեսի համար։ Ինչու? Որովհետև մեկը կար, որ աղոթում էր այդ երեխայի համար, դա իր մայրն է եւ իր հայրն, ամեն։ Այսօր ուզում եմ շեշտը դնել հենց մոր աղոթքի վրա, հենց իր հավատքի, որ ինքը լսելով այդ հրամանը, նա չվախեցավ, ինչու, որովհետև նա հավատաց, հավատում էր Աստծուն, եւ պատկերացրեք, որ այդ հավատքը, որը ուներ Հոգաբեթը եւ իր ամուսինը Ամրամը, նա հաճեցրեց Աստծուն, որ իրանք մտան այդ հավատքի հերոսների շարանի մեջ, ամեն։ Դու ունես հավատք, Աստծուց տրված։ Աստծո խոսքը ասում է, որ Աստծո ծնված է, նա հաղթում է այս աշխարհին։ Եվ ի՞նչն է հաղթում, դա այն հավատքը, որ Հիսուս Քրիստոսը Աստծո որդին է։ Դու ունես Աստվածանից տրված պարգև հավատք, այդ հավատքը քո սրտի մեջ է, ազատագրի այդ հավատքը, այդ հավատքով վստահիր Տիրոջը, որ ինչքան դժվար ժամանակներ էլ գան այս երկրի վրա, այն մարդը, այն ընտանիքը, որտեղ աղոթքը բարձրանում դեպի Աստված, ապահով կլինի։ Եթե Սատանան ուզենա ինչ-որ ճանապարհներ փակել, Աստված ինչ-որ մի ելք կբացի, որտեղ մենք գիտենք, մեր Աստված ինքը բացում է ճանապարհ այնտեղ, որտեղ ընդհանրապես ճանապարհ չկա։ Նա անապատը ծաղկեցնող Աստված է, նա ժայրերից բխեցնում է ջրերը, որպեսզի իր ժողովուրդը ապահով լինի։ Այսօր մենք Աստծո ժողովուրդն ենք, սիրելիներս, մենք կանչված ենք, մենք Քրիստոսի արյունով գնված ենք, մեզանից ամեն մեկը Աստծո համար այնքան թանկ է, այնքան կարևոր է, ու Աստված մի բան ուզում է, որ մեզանից յուրաքանչյուր ուղղակի վստահ լինենք դրանում, որ Աստծո սերը երբեք մեր հանդեպ չի փոխվում, որ մենք կարողանանք ընդունել Աստծո սերը մեր հանդեպ, որտեվ երբ դու գիտես, որ դու Աստծո կողմից սիրված ես, դու գիտես, որ Աստված քեզ հետ է, դու գիտես, որ աշխարհը անցնի, երկինքը անցնի, երկիրը անցնի, նա որ Աստծո կամքն է կատարում, նա հավիտյան պիտի ապրի, ամեն։ Սա շատ կարևոր բան է, սիրելիներս։ Այս Մովսեսի մոր օրինակը, օրինակ ինձ շատ-շատ ոգևորում է, ու ես շատ-շատ մայրերին այդպես ոգևորում եմ իր օրինակով։ Շատ բան իր մասին գրված չէ, բայց ինքը իր մեջ կրում է շատ մեծ զորություն, որտեղ նա մի կին է, որը հավատում էր Աստծուն, եւ իր հավատքով նա կարողացավ չվախենալ Փարավոնի հրամանին եւ պահել իր երեխային ու պատրաստել իր երեխայի համար այն ապագան, որը Աստված իր համար ունի, ամեն։ Աստված ունի ապագա մեր բոլոր երեխաներին, նրանց համար, ովքեր ծնվել են, նրանց համար, ովքեր պիտի ծնվեն, Աստված ունի հրաշալի ապագա, եւ ծնողի պատասխանատվությունը, որ ինքը աղոթի իր, որպեսզի իր երեխաները մտնեն այդ ապագայի մեջ, ամեն, սիրելիներս։ Գիտեք, դու կարող ասես, դե Հոգաբեթը ինքը ծնվել է այդպես մի միջավայրի մեջ, որտեղ Աստծո մասին խոսում են, մենք մեծացել ենք, ծնվել ենք սովետական միջավայրի մեջ, ասեմ ձեզ, ժամանակը արդեն անցել է, այո, այսօր շատերը երեխաներից, փոքրերից ծնվել են ոչ սովետական միջավայրում, իրանք ծնվել են քրիստոնյա ընտանիքներում, որտեղ խոսվում է բարձյալ Աստծո մասին, որտեղ սովորեցնում են հավատալ, ու ես ասեմ ձեզ, որ մայրերը, նրանք շատ ուժեղ օրինակներ են իրանց երեխաների համար, հայրերը նույնպես, բայց բոլորի ամենաշատ ժամանակը երեխաների հետ անցկացնում է մայրը, եւ ինչպես այս դեցությունը թողնում մայրը իր երեխայի վրա, դա հետագայում արդեն երևում է այդ երեխայի ճակատագրի մեջ, ամեն։ Ուրեմն մի հանրաճանաչ մանկավարժ Անտոն Մակարինկոն ինքը այսպիսի բան է ասել, դաստիրակելով երեխաներին, ծնողները դաստիրակում են երկրի ապագա պատմությունը և նշանակում է աշխարհի պատմությունը։ Այդպես որ եկեք մենք սահմանափակված չլինենք, որ այն երեխան, որ ես ունեմ, նա իմնա, նա պիտի ինձ ենթարկվի, նա պետք է չսահմանափակենք մեր երեխաներին, եկեք մեր
պատկերացումը լայնացնենք, որտեղ այն երեխաները, որ այսօր կա մեր ընտանիքներում, այդ երեխաները մեր երկրի ապագա սերունդն է ու ապագա օրհնությունն է։ Ամեն մի փոքրը, որի հետ այսօր մենք աշխատում ենք, մենք պետք է մի բան իմանանք, որ նա ունենալու է մեծ ազդեցություն։ Եթե ներդրում ենք անում այդ երեխայի մեջ հավատքի խոսքեր, դրական ազդեցություն, եթե երեխաները բաց թողված են, պարզա, որ նրանց վրա ուրիշ հոգին կազդի։ Դրա համար, սիրելի ծնողներ, մենք ունենք պատասխանատվություն մեր երեխաների համար։ Ոմանք կարող են մտածեն, դե իմ երեխաները արդեն մեծացել են, ես չեմ հասցրել ինչ-որ բան իրանց փոխանցել, ու իմ երեխաները այսօր դեռ աշխարհիկ են, ոչինչ, իրանք չեն ծնվել քրիստոնյա ընտանիքում, մենք էլ շատերս չենք ծնվել մի ընտանիքում, որտեղ աղոտք են սովորեցրել, աստծո մասին են խոսում, մենք դրանից զրկված ենք եղել, բայց այսօր, որ մենք արդեն աստծուն ճանաչում ենք, մենք ունենք պատասխանատվություն փոխանցել դա այն երեխաները, որ դեռ աշխարհի մեջ են, դեռ աշխարհիկ են, փրկված չեն, մենք ունենք պատասխանատվություն նրանց համար բարեխոսել, որ իրանք փրկվեն։ Հիմա մեկ ուրիշ օրինակը, կնոջ օրինակը, ես հավատում եմ, նա նույնպես ձեզ շատ կօգնի, որպեսզի դուք բարեխոսեք ձեր երեխաների համար, ձեր ընտանիքի համար, ձեր ազգատողմի համար, ամեն։ Սա մի կին է, որի մասին ընդհանրապես չեն խոսում, բայց հետաքրքիր է, որ Աստվածաշունչը նրան մեծ տեղ է տալիս։ Առաջի անգամ, որ ես իր մասին կարդացի, ես մի քիչ շփոթվեցի, որովհետև այդ կինը գտնվում է Եբրայեցի 11-րդ գլխի բոլոր հերոսների կողքին, ու այդ կնոջ անունը Ռախաբ է։ Երբ ասում է Ռախաբ, միշտ ասում է Ռախաբ Պորնիկը, թվում է այնպիսի տպավորություն է, որ Պորնիկը դարել է իր ազգանունը, չգիտեմ, բայց ինքը եղել է այդպիսին, ու հետաքրքիր է, եկեք կարդանք միայն Աստվածաշնչում Եբրայեցի 11:31 համարը գրված է. «Հավատքով Ռախաբ Պորնիկը չկորավ անհավատների հետ, որ լրտեսներին ընդունել էր խաղությամբ»։ Մի նախադասություն. «Հավատքով Ռախաբ Պորնիկը չկորավ անհավատների հետ, որ լրտեսներին ընդունել էր խաղությունով»։ Ինչ արեց այս կինը? Նա հավատքով ընդունեց հրյալ լրտեսներին, հավատքով ընդունեց։ Ինչ է նշանակում հավատքով? Նա հավատում էր, որ այդ մարդիկ պատկանում են այն Աստծուն, որը հրաշքները գործում։ Ու ես ուզում եմ մի փոքրիկ կարդալ դրա մասին, դա գրված է Հեսուի, Հեսունավինի գրքում, Հեսունավինի 2-րդ գրքից, 8-րդ համարից մի փոքրիկ հատված կկարդամ, շատ հետաքրքիր բան է։ Գրված այսպես. «Եվ երբ որ նրանք, այսինքն լրտեսները, դեռ չէին պարկել, կնիկը վեր ելավ կտուրը նրանց մոտ և ասեց այն մարդկանցը. Ես գիտեմ, որ Տերը այս երկիրը ձեզ է տվել, և որ ձեր վախը մեզ վրա է ընկել, և որ ձեր պատճառով այս երկրի բոլոր բնակիչները հալվել են, որովհետև մենք լսեցինք, թե ինչպես Տերը կարմիր ծովի ջրերը ձեր առաջիցը ցամաքեցրեց ձեր Եգիպտոսից դուրս եկած ժամանակը, նաև ինչ որ դուք արիք Հորդանանի այն կողմին ամուհակացիների երկու թագավորներին, Սեհոնին և Օվգին, որ բնաջինջ արիք նրանց»։ Տեսեք ինչքան բաներ նա գիտի, ինչքան որտեղից նա գիտի, որովհետև այն ամենը, ինչ որ Աստված արել է, այդ բոլոր համբավը եկել է Երիքով քաղաք, ու ասեմ ձեզ, որ Երիքովը, երբ Իսրայելը անցել է Հորդանան գետը, այնտեղից սկսվում էր արդեն խոստմունքի երկիրը, որ Աստված տվել է հրյաներին, և իրանք պետք է նվաճեն ու բոլոր այդ ազգերին, որոնք կկրապաշտեն, դիվահարված են, պղծության մեջ խորտակված են, բոլորին պիտի բնաջինջանեն, որովհետև նրանք այնքան դիվահարված են, որ իրանք շանս չունեն փրկվելու, ապաշխարելու։ Եվ առաջի քաղաքը Երիքով քաղաքն էր, ու Երիքով քաղաքը հայտնի էր իր ամուր պատերով, շատ ամուր պատերով, ու ամեն մի քաղաքը ունի թագավոր, ունի քաղաքապետ, այսպես ասած ղեկավարներ, արքայազներ, տարբեր տեսակի ընտանիքներ, ու ինչ էր կատարվում այդ քաղաքում, արդեն եկել է համբավը, որ հրյաները արդեն Հորդանանի այս կողմ են անցել, և շուտով գալիս են, ու ինքը ասում է, որ վախը եկել է մեզ վրա։ Ում առաջ վախը? Հրյաների մեծ Աստծո, ամենակարող Աստծո առաջ,
Այդ վախը ու ինքը այստեղ այս ամենը, որ ինքը պատմում է, ինքը դավանում է իր հավատքը, որ ես գիտեմ, որ Աստված, ձեր Աստված, ինքը արդեն վերցնելու է այս քաղաքը, մենք ոչ մի ճար չունենք հակառակվելու, ինքը պետք է վերցնի դա։ Երբ մենք լսեցինք, մեր սրտերը հալվեցին, ինչ արեցին, 2000 թագավորին բնաջինջ արեցին։ Դուք պատկերացնում եք, կարմիր ծովը Աստված ցամաքեցրեց իր ժողովուրդը անցնելու համար։ Երբ մենակ դրա մասին իրանք լսում են, իրանք արդեն քարանում ու սարսափում են։ Գիտեք, բացի Ռաքաբից շատ մարդիկ կար այդ քաղաքում, շատ, ու կարող եմ ասել ավելի բարոյական, քան Ռաքաբը, բայց հետաքրքիր է, որ ոչ մեկը չարձագանքեց այդ լուրին։ Ինչ է անում Աստվածը, մենակ այս կինը, որը այդպիսի վարք ուներ, ու մենք կարող ենք ասել, ինքը շատ վատ վարքեր, գիտեք, մանավանդ հայկական բանում, միջավայրում այսպես երբեմն անգամ եթե վատ վարքի մարդը ապաշխարումը գալիս է եկեղեցի, իր վրա մի քիչ այսպես են, հա, դու մենք քո անցյալը գիտենք, Աստված այդպես չի նայում, մարդը նայում է երեսին, բայց Աստված նայում է մարդու սրտին, սիրելիներս, Աստված նայում է մարդու սրտին, ու այս կինը, երբ դեռ այդ լրտեսները չեն եկել, երբ նա գնում էր ջուր վերցնելու իրանց աղբյուրից, այնտեղ բոլորը խոսում են, ինչպես այսօր խոսում են շատերը, գիտեք, գները բարձրանում են, արդեն խանութներում շաքարավազ չկա, ալյուր չկա, բոլորը սարսափի, ստրեսի, վախի մեջ են, խոսում են, սենց ա լինելու, նենց ա լինելու, գիտեք, ու Ռաքաբն էլ, երբ լսում էր այդ ամեն ինչը, վախը իր վրա էլ է եկել, բայց գիտեք, ինքը իր ներսում, ինքը հավատում էր, որ Աստված, որ իրականում այն Աստված, որ այդ հրաշքներ արել է, կենթանի Աստված է, ու երբ լրտեսներին ինքը հանդիպեց, նա օգտագործեց այդ պահը բարեխոսելու իր հարազատների համար, այս ամբողջ իր խոսակցության մեջ մենք տեսնում ենք իր հավատքի դավանությունը։ Հիմա տեսեք, ինչ է այստեղ գրված 12 համարում, 11-ից կկարդամ, ասում եմ, եւ մենք լսել ենք, որ եւ մեր սրտերը հալվել են, եւ ձեր երեսիցը մեկ հարգում համարձակություն չի մնացել, որովհետեւ ձեր Եհովա Աստվածն Աստված է վերևումը երկնքի մեջ եւ ներքևումը երկրից վրա։ Տեսեք ինչ խոստավ դավանություն, ով է իրենց Աստվածը։ Եվ հիմա աղաչում եմ, տիրոջ երթում արեք, որ ես ձեզ ողորմություն եմ արել, եւ դուք էլ ողորմություն կանեք իմ հոր տանը։ Այս կինը չէր մտածում մենակ իր կաշին փրկի, նա մի մեծ տուն ուներ, ազգատողմ ուներ, նա բարեխոսում է, ասում է, խնդրում եմ իմ հոր տան համար փրկություն կանեք, եւ ինձ մի ճշմարիտ նշան տակ, որ իմ հորը, մորը, իմ եղբայրներին, քույրերին, իմ բոլոր նրանց եւ բոլոր նրանց վերաբերյալներին ողջ կթողնեք եւ մեր անձը մահից կազատեք, եւ այն մարդիկը նրան ասեցին, եթե այս մեր բանը չհայտնեք, այն ժամանակ թող ձեր տեղի մեր անձերը մեռնեն, որ երբ որ Տերն այս երկիրը մեզ տա, քեզ ողորմություն եւ հավատարմություն կանենք, եւ նրանց մեկ ճվանով պատուհանիցը ցած իջեցրեց, որովհետեւ նրա տունը Բերթի Պարիսպի վրա էր։ Չվանը այստեղ շատ բանալի բան է, չվանով այդ երկու լրտեսները փրկվեցին ու փախեցին, գնացին, ու մենք հետո գիտենք, որ երբ եկել են այդ կնոջ մոտ ու ասել են, որ դու տեսել ես այդ մարդկանց, ինք ասեց, հա տեսել են, բայց ցույց տվեց ուրիշ տեղը, որտեղ նրանք փախչեցին, նա փրկեց, ու ինչ հետո կատարվեց, տեսեք, մի կին, որը լավ վարք չուներ, բայց գիտեք, մենք չենք կարող դատել այդ կնոջը, մենք չգիտենք ինչու նա այդ վիճակի մեջ էր, հավանական է երեքովում դա նորմալ բան էր, հավանական է, որովհետև այդ բոլոր մարդիկ իրանք կրապաշտ են, իրանք դևերով բռնված են, ու իրանք պաշտում են մի կուրքին, որի պաշտելու ժամանակ այդպիսի բաները նորմալ էր իրանց համար, բայց այդ ամբողջ քաղաքի մեջ կար մեկը, որի սիրտը բաց էր Աստծո համար, ու նա հավատաց Աստծուն,
Եվ գիտեք ինչ, ունա ոչ թե մենակ հավատաց, որպեսզի ինքը փրկվի, նա բարեխոս եղավ իր ամբողջ ընտանիքի համար, հորը, մորը, քույրերի, եղբայրների եւ ամենին, ինչ որ իրանց վերաբերվում էր, դուք պատկերացնում եք։ Եվ նա գնաց ու բոլորին կանչեց իր տունը, որտեւ լրտեսները ասեցին, դու հավաքի բոլորին քո տան մեջ, քո տան մեջ եւ կախիր մի պարան, կարմիր գույնի պարան, որ մենք կարողանանք տարբերել, որ սա քո տունն է։ Ու այդպես էլ եղավ, գիտեք, երբ իրանք եկան ու գեր բնականորեն Երիքովի պատերը ընկան, այն ժամանակ միայն Ռաքաբի տունը ամուր մնաց, եւ Հեսուն, գիտեք ինչ ասեց, այդ տղաներին ասեց, դե գնացեք հիմա, այն կինը, որը ձեզ պահել է, փրկել է, հիմա իր ընտանիքը բերեք, ասեմ ձեզ, դա դեռ պատմության սկիզբն է, հիմա տեսեք, Եբրայեցի թղթի մեջ Պողոս Արաքյալը մի բան է նշում, որ Ռաքաբը հավատքով ինչ արեց, նա խաղությունով ընդունեց լրտեսներին, որպեսզի նրանք չկորեն։ Հակոբոսը մի ուրիշ բան է ասում, հետաքրքիր է, Հակոբոս Արաքյալն էր այդ կնոջ մասին ինչ որ բան ասում, ու երկրորդ գլխի 25 համարում նա այսպես ասում, նույնպես էլ Ռաքա Պորնիկը չէ որ գործերով արդարացավ, երբ որ լրտեսներին իր մոտ արավ եւ ուրիշ ճանապարով արձակեց։ Մենք տեսնում ենք, որ այդ կին ուներ փրկություն, հավատք իր ընտանիքը, իր ազգատողը փրկելու համար։ Նա հավատքով կանգնել է եւ նա նաեւ իր գործերով ապացուցեց այն հավատքը, որը ինքը ուներ։ Ամեն, որտեւ Հակոբոս ասում է, որ հավատքը առանց գործերի մեռած է։ Ու սա հիասքանչ օրինակ է, ու դա էլ դեռ սկիզբն է։ Ասեմ ձեզ հետո, դուք մի բան գիտեք, որ Աստված Տեր Հիսուսի ազգաբանության համար շատ ուշադիր էր, ու շատ խիստ ետևում էր, որպեսզի այդ ազգաբանության մեջ մտնեն բոլոր մարդիկ, ովքեր ոչ մի դիվային ազդեցության տակ չեն, բոլոր այն մարդկանց, այսպես բոլորին ետևում էր այդ ազգաբանության մեջ, եւ Նոե մտավ, եւ Աբրահամը, եւ տեսեք, եւ մի կին, որը հեթանոս էր, ու անցյալում այսպիսի համբավ ուներ, մի կին, ու երբ դուք կարդաք Մաթեոս ավետարանի հենց առաջի գլխի ազգաբանության մասին, որտեղից ծնվեց մեր Տեր Հիսուսը, դուք նկատում եք, որ այնտեղ բոլոր տեղ գրված է, նշված է տղամարդու անունները, որ Աբրահամը ծնեց Իսահակին, այո, Իսահակը ծնեց Սրան, բայց հետաքրքիրը այստեղ 5-րդ համարում տեսեք ինչ է գրված, Սաղմոնը ծնեց Բոսին Ռախաբից, Բոսը ծնեց Օվբեդին Ռութից, Օվբեդը ծնեց Հեսեին, Հեսեն ծնեց Դավիթ թագավորին, մի կին հեթանոս ազգից, որ Աստուն չէր ճանաչում, հավատքի միջոցով նա փրկվեց ինքը, փրկեց իր ընտանիքը եւ նա դարավ Իսրայել ժողովրդի բնակիչ, նա ամուսնացավ մի հրյա տղամարդու հետ, անունը Սաղմոն է, որը մտել է մեր Տեր Հիսուսի ազգաբանության մեջ, տեսեք ինչքան բարձր է Աստված գնահատում մարդու հավատքը, այս կնոջ հավատքը, գիտեք, դուք գիտեք, որ Հիսուսը երբ ծառայում էր մարդկանց, նա չէր կարողանում հեթանոսներին ծառայել, ու այդպիսի մի դեպք էր, որ կինը մոտեցավ Հիսուսին, ահակում էր ու ասում էր, ողորմիր ինձ Հիսուս Դավթի որդի, իմ աղջիկը չարաչար տանջվում է, Հիսուս ուշադրություն չդարձրեց, վերջում էլ ասեց, որ լավ չէ, որ որդիներից հացը վերցնեմ շներին տամ, այսինքն հեթանոսներին, ու նա ասեց, այո, շներն էլ իրավունք ունեն փշրանքներին, տեսեք ինչու Հիսուսը այդպես վարվեց, որովհետև նա հրահրեց այդ կնոջը, որպեսզի տեսնի այդ կինը ունի հավատք վերցնելու այդ հրաշքը բժշկության իր երեխայի համար, այսօր հավատքը, քո հավատքը, նա կարող է հրաշքներ, ոչ թե կարող է, նա հրաշքներ է անում քո կյանքում, ու ոչ թե մենակ քո կյանքում, քո ընտանիքի կյանքում էլ, որտեվ հավատքը դա մի դրսևորումը, դա մի վերաբերմունք է մարդու, որը Աստուն հաճեցնում է, որը Աստուն շատ դուրեկան է, Աստուն դա դուր է գալիս, երբ մեկը հավատում է Աստուն, ամեն, հավատում է նրան, ինչ Աստված կարող է անել, Աստված այսօր այս ժամանակաշրջանում կարող է ապահովել քո ընտանիքը յուղով, ալյուրով, ձեթով, ամեն բանով, նա կարող է դա անել, հավատա նրան, նա կարող է ավելին անել,
Եթե նա անապատում իր ժողովուրդը իր հետ ուխտի մեջ գտնվող ժողովուրդին գերբնական ձևով ապահովել է, այսօր նա մեզ կարող է այդպես գերբնական ձևով ապահովել։ Գիտեք, ես այսպես մի բան եմ մտածում, որ տարից տարի ամեն ինչը աշխարհի մեջ գնում է դեպի բացասականը։ Գները անթադ բարձրանում են։ Գիտեք, առաջի անգամ չէ, որ գները բարձրանում են, բայց մենք կանք, մենք ողջ ենք, մենք ապրում ենք, հաղթում ենք, գործում ենք ու էլի պիտի գործենք ու հաղթենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Ամեն։ Այդպես, սիրելի կանայք, սիրելի եղբայրներ, հավատքը մեր յուրաքանչյուրի սրտում, Աստված դա տեսնում է։ Աստծուն դու չես կարող դուրեկան լինել քո սիրուն տեսքով, քո ունեցվածքով, հավատքում դու կարող ես հաճեցնել, Աստծուն կարող ես հաճեցնել միայն հավատքով, վստահությամբ Աստծուն, որ նա քեզ չի թողնի, որտև նա ունի խոստմունքներ մեր յուրաքանչյուրի համար։ Այդ խոստմունքներ այսօր այս ժամանակն է, որ մենք դադարենք ունենալ ազդեցություն այն լուրերից, որը այս աշխարհը բերում է, լուրերի մեծ ամասնությունը, եթե դա փաստերի հետ չկապված, հիմնականում սրտերի վրա է հիմնված այդ լուրերը, թույլ մի տվեք, որ ձեր սրտերը վախով լցվեն այդ սուտ լուրերից, ձեր սրտերը լցրեք Աստծո խոսքով, Աստծո ներկայությամբ, ամեն։ Հետաքրքիր է, ինչ կարող է անել կինը, ինչ ազդեցություն կարող է նա բերի իր ընտանիքի վրա։ Արակացի 14-ի 1-ը ասում է, որ իմաստուն կինը իր տունը շինում է, բայց հիմարը իր ձեռքերով քանդում է տունը։ Սիրելիներս, տունը շինելու համար ոչ թե պատերը, այլ մտնոլորտ ստեղծելու համար, արժեքներ դնելու համար ու այդ արժեքներին ետևելու իմաստություն է պետք։ Իմաստություն է պետք, որովհետև իմաստությունն է, որ օգնում կառուցել, ոչ թե քանդել, շահել, ոչ թե վանել։ Արակացի 11-ի 30-ը ասում է, որ արդարի պտուղը կյանքի ծառն է, և հոգիներ շահողը իմաստուն մարդ։ Ինչքան մենք այսօր կարիք ունենք շահենք մեր երեխաների սիրտը, միգուցե որոշ կանայք պետք է իրենց ամուսիների սիրտը շահեն, ամուսիները կանանց սրտերը, զարմինկներին շահենք, ծնողներին շահենք, որդիներին շահենք, ինչ է մեզ այսօր պետք, մեզ իմաստություն է պետք, Աստծո իմաստությունը, Աստծո տեսակի իմաստությունն է մեզ պետք, որը սուրբ է, խաղությունով լցված, որը հլու է, հեզ, արդար պտուղներով լցված։ Սիրելիներս, ես ուզում եմ բոլորին հորդորել, որ մենք ինչպես մարդ անզոր ենք այս եկող մարտահրավերների առջև, անզոր ենք, բայց ուժեղ ենք Աստծո հետ միասին։ Ու ես ուզում եմ իմ խոսքը ավարտել նաև պատմությունով մի կնոջ մասին, ու շատ արագ կասեմ, որի անունը Մարիամ է, ու նա Մարթայի քույրն է, իր մասին գրված է Ղուկասի 10-րդ գլխում, երբ Հիսուսը մտավ, եկավ Բեթանիա, այդ տունը ինքը շատ էր սիրում, ու ասեմ ձեզ, որ մեր Տեր Հիսուսը շատ էր սիրում այցելել մարդկանց, նա եկավ, որովհետև Ղազարոսը և իր քույրերը շատ հաճելի են, ընկերություն են անում, միգուցե ինքը հոգնել է, ինչ որ պատճառ է, անցնում էր ու մտավ այդ տունը, ու գիտեք, երբ Հիսուսը սկսեց, մտավ տունը, նստեց, նա սկսեց կարևոր բաների մասին խոսել, նա ոչ թե ինչ որ քաղաքական հարցերի շուրջ էր խոսում, ուշադրություն դարձրեք, ամբողջ ավետարանում Հիսուսը քաղաքական հարցերին չէր անդրադառնում, նա չէր քննարկում իր աշակերտների հետ ոչ մի քաղաքական հարցեր, իհարկե աշակերտները երբեմն հարց են տալիս, հարությունից հետո ասեցին, հիմա պետք է Իսրայելի թագավորությունը գա, պիտի լինի, որովհետև Իսրայելը գտնվում էր հռոմեական կայսրության տակ, բայց Հիսուսը ասեց, դա ձեր գործը չէ, դրա մասին մի մտածեք, այլ որ երբ Սուրբ Հոգին գա ձեզ վրա, դուք զորություն պիտի առնեք, և իմ վկաները պիտի լինեք,
իմ վկաները, դա է կարևորը, դա է կենտրոնականը, դրա մասին մտածեք, քաղաքական բաների մասին մի մտածեք, այսօր Աստված մի բան ա ուզում, որ մենք Մարիամի օրինակին համապատասխան, մենք Հիսուսի ոտքերի մոտ լինենք, այսօր ինչքան սարսափը աշխարի գալիս է, տագնապը գալիս է, մենք պետք է մեր ապահովությունը գտնենք Հիսուսի ոտքերի մոտ, իր ներկայության մեջ, որտև այն ժամանակ մենք այնտեղ ապահով կլինենք։ Դավիթը իր բոլոր դժվար պահերին ասում էր, Տեր, դու ես իմ ապաստարանը, քեզ եմ ապավինում ամեն ժամանակ, դու ես իմ օգնությունը, իմ նեղությունների մեջ, իմ նեղության մեջ կանչեցի դեպի Տիրոջը, նա լսեց իմ ձայնը, հանեց ինձ դիղմից, իմ ոտքերը ժայրի վրա դրեց, ուրախության երգով լցրեց իմ շրթունքները։ Գիտեք, իրական կյանք, իրական Աստծո հետ, իրական, մենք Աստծո մասին, որ խոսում ենք, մենք չենք խոսում Աստծո մասին, ինչ-որ մի վերացական անձի մասին, ինչպես իրական անձնավորությանը, որը այնքան սիրեց մեղավոր մարդկությունը, որ թողեց իր արքայությունը, եկավ այստեղ, որպեսզի իր կյանքը տա, որտև առանց այդ փրկագնման աշխատանքի ոչ մի մարդ չէր կարող ունենալ հնարավորություն լինել փրկված և ունենալ հաշտություն Աստծո հետ։ Սիրելիներս, այսօր այն ժամանակն է, եկեք մենք զգաստ լինենք, եկեք մենք իմաստուն լինենք, ինչու՞մն է մեր իմաստությունը, որ ինչքան սարսափը գալիս է, ինչքան քամիները, երկրաշարժները այս հոգևոր մթնոլորտի մեջ, այնքան մենք մոտիկ լինենք մեր Տեր Հիսուսին, ամեն, հիշեք, այն նավակը, որտեղ մեր Տեր Հիսուսն էր, այդ նավակը չէ խորտակվեց, այն տունը, այն ընտանիքը, որտեղ Տեր Հիսուսը Տերն է, գլխավորն է, կենտրոնական է, այդ տունը պիտի մնա, նա չի շարժվի, այն մարդը, ով որ իր կյանքը կառուցում է ժայրի վրա, ոչ թե ավազի վրա, ինչքան էլ գան քամիները, ինչքան գան փոթորիկները, երկրաշարժները, կգան, Հիսուս ասել է, կգա, բայց այդ տունը կայուն մնաց, կայուն, ինչու, որովհետև այդ մարդը, որ իր տունը կառուցել է, իմաստուն էր, իմաստուն էր, նա գիտեր, ինչ հիմքի վրա կառուցի, այսօր մեզ Աստծո իմաստությունն է պետք, որ մենք մեր տունը, մեր հոգևոր տունը, մեր կյանքը, մեր ընտանիքը կառուցենք այդ ճիշտ ժայրի վրա, հիմքի վրա, որը Հիսուս Քրիստոսն է, Հիսուս Քրիստոսն է Տերը, ամեն, հալելույա, ես ուզում եմ առաջարկել, որ մենք հիմա ուղղակի հավատքով հաղոթենք մեր ընտանիքների, մեր հարազատների, մեր ազգատողմի փրկության համար։ Քո հավատքը աղոտքի հետ միասին կարող է մեծ փոփոխություն բերել քո ընտանիքի մեջ, քո ազգատողմի մեջ, ամեն, մի աղոթիր մենակ մի մեկի փրկության համար, աղոթիր քո ամբողջ ազգատողմի համար, քո մայրիկի, քո հայրիկի կողմի ազգատողմի համար, քո ամուսնու ազգատողմի համար, ամեն, հալելույա, եկեք մենք իրար հետ միասին աղոթենք, հալելույա, հալելույա, հար երկնային, մենք շնորհակալ ենք քեզանից, մեր Տեր Հիսուս Քրիստոսի համար, Տեր, Գողգոցյան խաչի համար, մենք շնորհակալ ենք, որ խաչի միջոցով մենք ունենք ազատ մոտեցում քո շնորհքի գահի առաջ, Տեր, մենք շնորհակալ ենք, այսօր մենք կանգնած ենք մեր հարազատների համար, Տեր, որտև մեր ազգատողը մեր ազգի մի մասն է, երբ փրկվում է մեր ազգատողը, փրկվում է մեր ազգը, Տեր, Տեր, մենք այսօր բարձրացնում ենք մեր ձայնը Հիսուս Քրիստոսի անունով, մեր երկնային Հայր, ու մենք աղոթում ենք մեր հոր, մոր, եղբոր, քրոջ, ամուսնու, հոպարի, մորքուրի, բոլորի, բոլորի, ովքեր մեզ բարեկամ են գալիս, բոլորի համար, ովքեր մեզ ընկեր են գալիս, Տեր, ում անուն անգամ կարողա մենք չենք հիշում, ում կարողա վաղուց չենք տեսել, բայց մեր բարեկամն է, Տեր,
Այսօր մենք բարձրացնում ենք մեր ձայնը, մեր ազգի, մեր ազգատողմի փրկության համար, Տեր, ու մենք խնդրում ենք քեզանից այցելիր, այցելիր մեր հարազատներին, այցելիր Տեր, այցելիր, հանդիպիր մեր հարազատներին, անձամբ այցելիր Տեր, դիպչիր իրանց կյանքերին, Հիսուս Քրիստոսի անունով, մենք կապում ենք քեզ սատանա, մենք արգելք ենք դնում քեզ սատանա, ամեն մի դիվային ազդեցությունը մեր հարազատների կյանքի վրա ես թող քանդվի Տեր, եւ ամեն այն սովետական, կոմունիստական, աթեիստական ամրոցները, բերդերը, անհավատության, անհնազանդության մեր հարազատների հասկացողությունների միջից թող վայր ընկնի Հիսուս Քրիստոսի անունով, Հիսուս Քրիստոսի անունով, ամեն համառություն Տեր, ամեն կրոնավորություն, ամեն ձևականություն, ամեն անմաքրություն թող վայր ընկնի Հիսուս Քրիստոսի անունով, այսօր Հիսուս Քրիստոսի անունով մենք հրճակում ենք, որ մենք փրկված ենք, եւ փրկված է մեր ազգատողմը, փրկված, այսօր մենք Աստծո աչքերով նայում ենք եւ ասում, որ փրկված է, այսօր մենք չեղածը համարում ենք ինչպես եղած, եւ մենք ասում ենք Հիսուս Քրիստոսի անունով, որ մեր ազգատողմը փրկված է, ու դա նշանակում է մեր ազգը փրկված է, Տեր իմ Աստված, դիպչիր, շարժվիր, մշակներ ուղարկիր մեր հարազատների ընդառաջ Տեր, մշակներ ուղարկիր իմ Աստված, Հիսուս Քրիստոսի անունով, մենք շնորհակալ ենք, մենք շնորհակալ ենք Հայր, այսօր մենք ոչ մի բան չունենք մեր հարազատների դեմ, մենք բարի խոսում ենք իրենց փրկության համար Տեր, ու մենք բաց ենք թողնում ամեն սխալները, ամեն վիրավորանքները Տեր, ու մենք Հիսուս Քրիստոսի անունով ողջունում ենք մեր հարազատներին, եւ մենք հրամայում ենք, որ ամեն կախարդություն Տեր, ամեն ժառանգական անեծք մեր ազգատողմի կյանքի վրայից, ընթացքի վրայից քանդվի Հիսուս Քրիստոսի անունով, մենք ազատ ենք հրճակում օրհնությունը, մենք հրճակում ենք, որ մեր ազգատողմի փրկության համար գինը վճարված է, արյունը թափվել է Տեր, մենք շնորհակալ ենք, մենք շնորհակալ ենք իմ Աստված, որ քո հրեշտակներին հրամայում ես աշխատել իրանց հետ, Տեր, մենք խնդրում ենք դրա համար Հիսուս Քրիստոսի անունով, Հիսուս Քրիստոսի անունով Տեր, այսօր այդ կարմիր պարանը մենք ուղակի հիշեցնում ենք քեզ, որը Քրիստոսի թափած արյան խորհրդանիշն է Տեր, որ կարիք կա, որպեսզի մեր ընտանիքները փրկվեն Հիսուսի անունով, մենք նաև աղոթում ենք մեր հայ ազգի փրկության համար Տեր, մեր հայ ազգի փրկության համար իմ Աստված, մենք աղոթում ենք, որ մեր հայ ազգը ճանաչի քեզ, որ մեր հայ ազգը նմանվի Քրիստոսին Տեր, այցելիր մեր ազգը, այցելիր Տեր, որ մեր հայ ազգը կատարի այն կոչումը, ինչի համար դու մեզ կանչել ես Տեր, հալելույա, հալելույա, մենք հրճակում ենք փրկություն, փրկություն մեր ազգի համար Տեր, մենք շնորհակալ ենք արտության հոգու համար Տեր, որ դու քո Սուրբ Հոգու կրակով բորբոքում ես մարդկանց հոգիները, սրտերը, որ դու բերում ես ապաշխարության հոգի ամբողջ ազգի վրա, Տեր իմ Աստված, այսօր մենք ասում ենք, մեր փրկությունը Տեր զենքերի մեջ չէ, մեր փրկությունը կառավարիչների մեջ չէ, մեր փրկությունը քո մեջ է Տեր Հիսուս, ու մենք կանչում ենք քո անվան փրկությունը մեր ամբողջ ազգի համար, շնորհակալ ենք Տեր, շնորհակալ ենք, շնորհակալ ենք, որ նա ովոր ընկած է դու իրան բարձրացնում ես, նա ովոր թուլացած է դու իրան զորացնում ես Տեր, նա ովոր հեռացած է դու իրան մոտիկացնում ես Տեր իմ Աստված, ու մենք շնորհակալ ենք քո հրաշագործ Սուրբ Հոգու ներգործության համար, ու մենք քեզ փառք ենք տալիս Տեր, որ հավատքով դու հրաշքներ ես անում Տեր, մենք շնորհակալ ենք, շնորհակալ ենք փոփոխությունների համար, մենք շնորհակալ ենք, որ մենք այսօր բնակվում ենք քո թևերի տակ եւ քո շուքի տակ մենք հանգստանում ենք, օրհնիր երկիրը խաղաղությունով, օրհնիր ազգերը խաղաղությունով Տեր, օրհնիր պետությունները խաղաղությունով իմ Աստված, օրհնիր ընտանիքները խաղաղությունով, եւ այս ամենի մեջ դու փառավորվիր Հայր Հիսուս Քրիստոսի անունով, հալելույա, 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 Փառքաստուն, Փառքաստուն, սիրելիներս, քո հավատքը գործածիր, քո հավատքը ամեն
խիզախ եղիր, հավատա, զորացիր Աստծո խոսքով, զորացիր Աստծո Սուրբ Հոգով, նայիր Տիրոջը, բարի խոսիր, հավատա ու կտեսնես հրաշքներ ամեն։ Օրհնված եղեք սիրելիներս, Աստծո խաղությունը ձեզ հետ լինի։ Հայաստանում գումարը կարող եք փոխանցել Հայ Էկոնոմ Բանկի հաշվեհամարին, նշելով ստացող Կյանքի խոսք եկեղեցի, նպատակ, նվիրատվություն։ Հնարավոր են փոխանցում կատարելու այլ հասանելի միջոցներ՝ առցանց, բանկային քարտի միջոցով և վճարային տերմինալներով։ Անհրաժեշտ է բացել Հայ Էկոնոմ Բանկի պատուհանը, նշել եկեղեցու հաշվեհամարը, մուտքագրել գումարը։ Աստված առատապես օրհնի ձեզ։